Հայաստանի բնակիչները 2016-ի ձմեռը կարող են առանձնացնել իրենց օրացույցներում մի կարևոր կարմիրով։ 2016-ի ձմեռն արդեն երկրորդն է, ինչ սպառողները գազի համար վճարում են 132-ի փոխարեն թանկացած 156 դրամ սակագնով։ 24 դրամի ծանրությունն առավել զգացնել է տալիս, հատկապես ձմռանը, երբ մարդիկ ստիպված են ավելի շատ գազ սպառել։ Գազով բնակարանը ջեռուցելը շատերը ճոխություն են համարում։ Օրինակ Արամուս գյուղում Գագիկ Ստեփանյանն օջախի ջերմությունն ապահովում է փայտով և աթարով։ Հնարավորությունն այդքան է ներում։ Հիմնականը աթար և փայտ։ Դա է, որովհետև հնարավորություններ չունենք, ասենք այսօրվա պայմաններում գազ օգտագործել մի շահավոր է, ծանր են, վարձերն են, չգիտեմ 150 քանի դրամ է մեկ խորանարդը, աշխատանքի բացակայության պատճառով մարդիկ ֆինանսական միջոցներից ելնելով օգտագործում են ես, որովհետև ծախսը մի քիչ քիչ է դրանց, աթարն ամառը մենք ենք չորացնում, Փայտնել առնում ենք, էլ դեսից դենից։ Փայտի համար ամսական ծախսում են 30-ից 40 հազար դրամ։ Աթարի հետ վառելով տանջերմությունը մի կերպ են ապահովում։ Իսկ եթե տունը գազով ջեռուցեին, այս թիվ գրեթե 100 հազար դրամով կավելանար։ Օրինակ դեկտեմբեր ամսինը 30 հազարից ավել կազմում էր, որովհետև դե օգտագործվեց նոր տարիեր, մեկ էլ մյուսեր։ Նա դա շատ թանկ է։ Չեն կարողել օգտագործել այն չափով, որ լրիվ ապով ենք ամեն ինչ։ Սենյակները բացում ենք, ասենք մի քիչ գոլ անգնում ենք, որ կարողանան գիշերը քնել չմրցել։ Հարություն Եղիշյանի հետ զրույցն սկսեցին գազոջախի մոտ, վրդովված վառեց գազոջախը, ցույց տալով, որ գազը ճնշում չունի։ Այնուհետև գնացինք դեպի մեծ սենյակ, որտեղ գտնվում էր վառարանը։ Այս տունը նույնպես փայտ ու աթարով են տաքացնում, որովհետև գազը ձեռնտու չէ։ Եսի մեր վառարանն այսն ասես ասած, օգտագործում ենք փայտը եւ աթար, այսինքն հանասունի հեսա բացում ենք սեղից, մեծի բացում ենք, այս սեղից փայտն ենք ցում, դժվար ճարվող աշխատանքի պայմաններում, երբ շատ ընտանիքներ հանապազորյա մի կտոր հացը հազիվ են վաստակում, ձմռանը տականում են փայտահատների բերած անտառների վերջին պաշարներով։ Թանկ է, մենք հնարավորություն չունենք օգտագործել, աշխատանք չունենք, հազիվ աշխատում ենք մի կտոր հաց վաստակելու ապրելու համար։ Ընդհանրապես չենք օգտագործում, բացի բաղնիկի ու ճաշեփելու համար։ Վարձը կազմում է ամսական մի 15,000 ռուբլի դրամ։ Բաղնիկը եթե նորմալ գազ լինի, ոչ թե մենք օգտագործենք 15,000, կօգտագործենք 5,000, 6,000։ Գազը գնում է, բայց ջուրներ չի տականում, կալորիականություն չկա, չեմ հասկանում։ Քանի անգամ են գազի աշխատողին դիմել ենք, մի քիչ բարձրացեք, ճնշում տվեք, ասում եմ, էդ է։ Երբ Հարություն Եղիշյանը պատկերացնում է փայտի փոխարեն գազի վառարանը, տանտիրոջ աչքին միանգամից գոյանում է սպառած գազի համար խոշոր պարտքը, որը ոչ մի դեպքում ի վիճակի չի լինի վճարելու։ Փոխարենը, եթե գազը նախքին գնին մնար, տանը պատկերն այլ կլիներ։ Շատ կուզենայինք, որ մի քիչ գները իջացնեին գազի, կարողանանք հնարավորությունանք, մեզ էլ դա ոնց որ կաչագարտ լինենք, անթատ օգտագործի փայտը, ածուխահան, մաքրի։ Լավ կլիներ, որ մարդավարի ապրենք, մի քիչ էժան լիներ, կարողանայինք վճարնակ լինել, վճարենք, կարողանայինք գազ օգտագործենք։ Իսկ ահա Ստեփանյանների ընտանիքում տունը հենց գազով են տաքացնում։ Այլ տարբերակ չունեն 10 հոգանոց ընտանիքի անդամների չցրտահարվելու համար։ Նոյեմբեր ամիս 80,000 եմ վճարել, այս ամ դեկտեմբեր ամիսը սա կվճարեմ 100,000 ամսական էլ։ Իհարկե թանկ է, բայց դե ի՞նչ անեմ, երեխեք կա տունը չվառենք, տականանք։ Երկու հատ փոքր երեխա կատուն է, հեսա երրորդը կծնվի։ Գազի որակից տանտերը դժգոհ է, մեկ բաժակ սուրճը գազօջախի վրա խաշի պես երկար է եփվում։ Դա կալորականություն չունի, այսինքն փորձեք իրար հետ միած սուրճ դնենք, կտնեք ինչքան ռոպեում այդ սուրճը եփում։ Այսինքն դա լավ կալորականություն ունենա, այս 100-ը փոխարեն կվարենք 70,000։ Բացում են օթեր գալի մի մոմենտ, հետո մի քի ակն մի 10 ռոպե դում է, դե շոշկը ֆռում է, չէ՞ հաշվի չէ, մեկ էլ նոր կպավ։ Ասես ուծուր ես ինչ կա էլի հետը, ես չեմ կարող ասեմ ինչա դրա այդ մակուրգաշի։
Այս ընտանիքը նախապատվությունը տվել է գազին, փայտի հետ համեմատությամբ գրեթե նույն գինն է կազմում։ Փայտ վառեմ, թո 15 կիլոմետր վառեմ, եսի առնում եմ 400,000 փող, էլի 350,000 փող, հենա 350-400,000-ով ձմեռը հանում եմ, էլի 3 ամիս վառում եմ, ամիսը 100,000, 300,000 տալիս եմ, էլի 350,000. Նույն բանն էլ է, նույն է, դες պրոստո ակուրատն է, ակուրա, էս տարբերությունը։ Նարեկ Գրիգորյան, Նարեկ Բարսեղյան, առաջին լրատվական։